տեսե՞ք։ Ներեցեք, ներեցեք։ Գիտեք, ինձ դասական երաժշտություն է հարկավոր։ Ինչ երաժշտություն։ Այ օրինակ Կոմիտաս ունեք։ Ունի։ Իսկ Տիգրանյանի Անուշ օպերան ունեք։ Ափսոս Անուշ սարից ունեք։ Ունենք։ Իսկ Եկմալյանի Պատարակը ունեք։ Ունենք։ Այո։ Այո։ Էստեղ ենք իրերը եկեղեցի եկե պատարակ։ Սպասեք, սպասեք այգեր։ Յա, հələ մի օրը։ Բարև ախեր ջան։ Շատ եմ աղբոր նման։ Քուրիկ։ Յա։ Ռափուսանվելը ունիք։ Սիկրա դարան չի աղբեր ջան։ Բե ինչա դարան է։ Ծայնադարան է։ Ծայնադարան ունիք։ Ունենք։ Արամասադարան ունիք։ Ունիմ։ Սպասեք, ինքը։ Ար։ Ոայ, սկու քայքի։ Նյա, կենդրոնացի։ Կենդրոնացի։ Դու ի՞նչ պատահաս։ Կենդրոնացի գլ։ Այ գեր։ Ուրեմն աշխարհի տակ ինչ որ ուզենք ունիք։ Ամեն ինչ էլ ունենք։ Աստեղ մեր մոտը Պարսիղյան ռեկորդում ամեն ինչ ունենք։ Ճոց։